ԱՄՆ տարբեր նահանգներից 15 ուսուցիչ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում կվերապատրաստվի ու ամերիկյան դպրոցներում Հայոց ցեղասպանության պատմություն կդասավանդի։ Ցեղասպանության կրթության նախագիծ կազմակերպությունը ծրագիրն արդեն 3-րդ տարին է իրականացնում։ Մեզի համար շատ կարևոր է, որ հայկական ցեղասպանության դվյալները եւ դերակցությունները շիտագլան, որովհետեւ գիտենք, որ ժխտողականությունը շատ է հայկական ցեղասպանության, եւ ուսուցիչները, եթե իրենք իրենց պիտի երթան նյութերը փնտրեն, շատ անգամ սուտ բաներ կհավաքեն։ Հայոց ցեղասպանության ուսուցանման առումով Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեկ միասնական մոտեցում չկա։ Ուսուցիչների հայեցողությամբ է դասավանդվում համաշխարհային պատմության, հոգեբանության, սոցիոլոգիայի, մեդիագրագիտության ու այլ առարկաների դասաժամերին։ Ծրագրում մեծաթիվ աշակերտների հետ աշխատող ու ցեղասպանության դասավանդման փորձ ունեցող ուսուցիչների են ներառել։ Պետք է արդեն իսկ գիտնան ցեղասպանության մասին, եւ պետք է որ քիչ մկոնե դասավանդեն ադի արդեն առաջ որ հոսքան, եւ պետք է ցցնեն մեզի ինչ թվով դասավանդեն այս նյութը, նյութերը որտեղ են քաղած են։ 10 օրերի ընթացքում ամերիկացի ուսուցիչներին կվերապատրաստեն ցեղասպանագետներն ու պատմաբանները։ Հայոց ցեղասպանության ամբողջ ընթացքն ու պատմական դեպքերը կներկայացվեն իրական փաստերի, արխիվային փաստաթղթերի միջոցով։ Ծրագրի ավարտից հետո նրանցից յուրաքանչյուրը պետք է ստացած ինֆորմացիան կիրառի դասաprocess-ում ու փոխանցի առնվազն 20 այլ ուսուցչի։ 3 տարվա ընթացքին հիմա ունենք 45 ուսուցիչներ, որ տարածված են 29 նահանգներու մեջ Ամերիկա, եւ ամեն մեկը իրենք իրենց կարգին իրենց աշակերտներուն գսորվեցնեն եւ ուրիշ ուսուցիչներուն ալ գփաժնեն, այնպես որ հաշիվ ըրինք մինչեւ այս տարի պիտի ունենանք 100,000 նոր դասավանդված աշակերտներ աշնութին։ Ջեյսին Սթարքը Բոստոնի դպրոցներից մեկի կրտսեր դասարաններում պատմություն ավակում ցեղասպանություն է դասավանդում։ 4-ից 5 շաբաթում, ասում է, հասցնում է անդրադառնալ մերձավոր արևելքի նպաստամատույցի գործունեությանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների դերին, հումանիտար աջակցությանը, Համիդյան ջարդերին ու այսօրվա ժխտողականությանը։ Since 2016 Massachusetts նահանգում 2016 թվականից ցեղասպանագիտություն ավագ դպրոցներում պարտադիր առարկա է։ Տարիներ առաջ այդ հարցով գործընկերներից հետ դիմել էինք նահանգային օրենսդրության մեջ փոփոխությունների համար։ Հաջողվեց։ Դասավանդելիս միշտ առաջնորդվել եմ փաստաթղթերով եւ վերապրածների հուշերով։ Ինձ համար այստեղ գտնվելը շատ կարեւոր է, ոչ միայն նոր տեղեկություններ ստանալու, նաեւ էմոցիոնալ առումով, քանի որ ես էլ Հոլոկոստը վերապրածի սերունդ եմ։ Մերիել Բոլդինն էլ Փենսիլվանիայի նահանգից է։ Ավագ դպրոցում գլոբալ քաղաքականություն ու մեդիագրագիտություն է դասավանդում։ Հայոց ցեղասպանությանն էլ անդրադառնում է մարդու իրավունքների տեսանկյունից, խոսում կանխարգելման գործում անհատի դերի մասին, թե ինչպես պետք է պայքարել ցեղասպանության դեմ։ Ծրագրին մասնակցելը իմ ընտրությունն էր։ Հայաստանում գտնվելով ես ձեր երկրի տեսանկյունից եմ փորձում նայել ցեղասպանությանը։ Շատ կարևոր է աշակերտներին ուսուցանել, որ ցեղասպանությունը ոչ թե պատմական իրողություն է, որը անցյալում է, այլ այն ինչ ազդեցություն ունեցել այսօրվա Հայաստանի վրա։ Ինչ վտանգների է ենթարկվում Հայաստանն այսօր, ինչի միջով է անցել Արցախը։ Աշակերտները պետք է հասկանան, ինչպես արձագանքել նման գործողություններին։ Ծրագրի ընթացքում մասնակիցները կբացահայտեն նաև հայկական ինքնությունը, կծանոթանան մշակույթին։ Վերապատրաստման այս ծրագիրը շատ կարևոր է հատկապես հիշողության պահպանման տեսանկյունից, ասաց Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը։ Հաճախ միայն ապրիլի 24-ին է պատմական այս էջը հիշատակվում։ Մենք քարծը քաղաքական դաշտից նաև տեղափոխում ենք կրթական դաշտ, այսինքն ստեղծում ենք հիմքերը, որպեսզի այդ հիշողությունը, Հայոց ցեղասպանության մասին խոսակցությունները ավելի տևական բնույթ Առաջիկայում նման վերապատրաստման ծրագիր թանգարան ինստիտուտում պատրաստվում են իրականացնել նաև գերմանացի ուսուցիչների համար։ Քրիստինե Ոսկանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։